Պետք է չմոռանալ, որ զուգահեռ բանակցությունների Միացյալ Նահանգները հավաքում են ռազմական ներուժ Իրանի շուրջ։ Այդ ներուժը կուտակվում է, մեծանում է հզորությունը Միացյալ Նահանգներին, այդ նշանակում է, որ Միացյալ Նահանգները պատրաստ են երկու սցենարներին։ Եւ այսօր Թրամփը հայտարարում է, եւ ես իրան հավատում եմ, որ ինքը ուզում է դիվանագիտական մեթոդներով լուծի Իրանի պրոբլեմը, դա Միացյալ Նահանգների ազգային շահերից ելնելով քայլ կլինի, որովհետեւ եթե ինքը կարողանում է նա հասնի նման պայմանավորվածությունների դիվանագիտական, Իրանի համար մի քիչ սանկցիաների ռեժիմը փափկանում է, Իրանը կարողանում է ավելի շատ նավթ հետ բերի միջազգային շուկա, նավթերի գինը ընկնում է եւ մենք ունենում ենք ավելի ստաբիլ հարաբերություններ Իրան-Միացյալ Նահանգներ, որը նպաստում է Հայաստանին, որը ունի նույն ձևի լավ ռազմավարական հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, եւ այդ ժամանակ մեր խնդիրները թեթևանում են։ Եթե պատերազմը տալիս է լրիվ ուրիշ ցավոք սրտի հետևանքներ, բայց ես հույս ունեմ, որ կստացվի։